Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ։ Հայտարարությունս կբաժանեմ երկու մասի։ Կրկին ուզում եմ անդրադարձ կատարել քաղաքացիների կողմից բարբերակաբար հնչեցվող ահազանգերին, որ կորոնավիրուսով պայմանավորված կառավարության կողմից իրականացվող միջոցառումների տեղեկատվական թեժ գծերը այս պահին չեն աշխատում կամ հասանելի չեն։ Հասկանալի է, որ տեխնիկական խնդիրներ շատ կարող են լինել ծանրաբեռնվածության պատճառով, այնուամենայնիվ խնդրում եմ կառավարությանը, որպեսզի հնարավորինս լինեն ուշադիր և փորձեն արագ շտկել տեխնիկական խնդիրները և անհասանելիության այս բացը։ Մարդիկ առանց այն էլ այս օրերին գերլարված և սոցիալական խուճապային իրավիճակում են, և թեժգծերի անհասանելիությունը և համակարգով բազմաթիվ մերժումների թիվը էլ ավելի է մեծացնում այդ հուսահատությունը։ Այժմ առադառնա մի հարցի, որը կորոնավիրուսի ֆոնին ոչ պակաս կարևոր է այս օրերին։ Դրա մասին շատ եմ խոսել այստեղից ազգային ժողովի ամբիոնից, խոսքս վերաբերվում է ազգային կինոկենտրոնում կառուցվածքային փոփոխություններով պայմանավորված հաստիկային կրճատումներին, որին ի պատասխան, ճիշտ ասած, այդպես էլ անորոշ է թերևս ինձ համար մնում, թե կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության կողմից մասնագիտական վերլուծության արդյունքում է արդյոք հաստատված կինոկենտրոնի նոր կառուցվածքը, ինչը հիմք ընդունելով կառուցվածքի հիմքով կառույցի ղեկավարությունը կրճատել է հաստիկներ։ Այսօր ուրախնդիր է մնում նաև այդ մարդկանց ճակատագիրը, քանի որ նոր աշխատանք փնտրելու համար տրված երկամսյա ժամկետը ծանոցումից 10 օրից փոքր անց համընկել է երկրում արտակարգ իրավիճակ հայտարարելու իրողության հետ, համաձայն որի աշխատանքային գործունեություն կարող են ծավալել միայն առաջնային նշանակություն ունեցող սահմանափակվող կազմակերպությունները։ Հիմա հարց. Արդյոք նման պայմաններում մարդիկ որտեղ կարող էին աշխատանք որոնել, երբ եղած կազմակերպությունները իրենց աշխատակազմը պահելու հիմնախնդրի առջև են այս պահին կանգնած։ Եվ կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանքի ճակատագրի նկատմամբ շատ ավելի պատասխանատու դիրքորոշում ու քաղաքականություն որդեգրած կլիներ կրթության, գիտության, սպորտի և մշակույթի նախարարությունն ու նախարարը, եթե չեղյալ համարեր կինոկենտրոնի տնօրենի, իդեպ ժամանակավոր պատասխանատուի 2017 թվականից ի վեր հրամանը, որն ուղիղ հակասության մեջ է մտնում սոցիալական պետության մասին սահմանադրական նորմի հետ։ Նկատեմ, որ կինոկենտրոնի ու նման շատ այլ կազմակերպությունների օրինակով, իսկ կինոկենտրոնն այս խնդիրն ունեցող միակ կառույցը չէ այսօր Հայաստանում, մենք հարվածի տակ ենք դնում նաև կառավարության վարած քաղաքականությունը, այո, քանի որ այն ուղղված է բնակության օրեցօր ծանրացող սոցիալական վիճակը հնարավորինս մեղմելուն։ Եվ վերջում, հարգելի սիրելիներ, ուզում եմ հիշեցնել, որ ես որևիցե մասնավոր անձի շահ ազգային ժողովում չեմ պաշտպանում։ Իմ շահը պաշտպանելու ուղված է բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և նրանց կողմից բարձրացրած խնդիրները այս ամբիոնից բարձրաձայնելու։ Շնորհակալություն։ Արման Բաբաջանյան։